Մենք սպահին Մայր Հայաստան խմբակցության անդամներով գտնում ենք Երևանի վարչական շրջանում, ավելի կոնկրետ մշակական թաղամասում։ Այս թաղամասը մի քանի գլոբալ խնդիր ունի, որի մասին ես ամիսներ առաջ խոսել եմ ավականունիստերից մեկի ժամանակ։ Երեք խնդիր եմ բարձրացրել։ Արոն Բալայան, խոսքս վերաբերվում է մշակական թաղամասին։ Ընդեղ ես հիմա երեք խնդիր կբարձրացնեմ ու կակնկալեմ ձեր պատասխանը խնդիրների լուծման հետ կապված ինչ եք անելու և կոնկրետ ժամկետներում։ Ուրեմն առաջինը սեփական տների նկուղներում ջուր է ուտակվում, այդ ջուրը բարձրանում է, հասնում է տուն, այս էլ տան պատերը։ Տան պատերը մինչև կեսով տենց թրջված է, այս խնդիրը մնում է, չի լուծվում, ու այս խնդրի հետ կապված ուզում եմ հասկանամ ինչ եք պատրաստվում անել կամ արդյոք պատրաստվում եք ինչ-որ բան անել։ Երկրորդ խնդիրը այդ նույն թաղամասին վերաբերվում է թունաքիմիկատներին։ Ուրեմն ժամանակին շատ վաղուց այդտեղ թունաքիմիկատները թաղվել, բայց ժամանակն ու բնությունը այդ թունաքիմիկատները բարձրացրել են հողի երես, ու հիմա քամիների ժամանակ այդ թունաքիմիկատները տարածվում է այդ տարածքում, ամենաթեթև բանը ալերգիան է, որ այդ տարածքի ժողովուրդը ունենում է, մնացած ավելի վատ հետևանքները չեմ ասում։ Եվ երրորդը կոյուղին է, ուրեմն անցած տարի այդ ժամանակ հատվածում ամառը այդտեղ կոյուղի է քաշվել, կոյուղագիծ է քաշվել, բայց այդ կոյուղագիծը այդպես էլ չի գործում, այսինքն այդ կոյուղագիծ ուղղակի քաշվել է, ասֆալտով ծածկվել է ու վերջ, բնակարաններից, մարդկանց տներից դեպի կոյուղագիծ միացումներ չկա։ Ուրեմն առաջի, երրորդ և չորրորդ փողոցներում բնակարանների կամ տների տակ ջուր է կուտակվում։ Տեսեք, սա նկուղն է, ու այս նկուղում ջուր է կուտակված։ Ու այս ջուրը կուտակվում է, տեսեք, այս մա խորություններ չես կտամ ձեզ, տեսեք, ուրեմն այս ջուրը դատարկում են և ջուրը ռոպեների ընթացքում նորից լցվում է։ Պատճառները բնակիչները գիտեն, այս մասին ասել են, այս խնդրով մենք բացի ավականունիստի ժամանակին բարձրացրած հարցի հետո բացի այդ հանդիպել եմ նաև թաղապետին, բնակիչների հետ հանդիպել ենք թաղապետին, այս հարցի մասին խոսել ենք, բայց հարցը լուծում չի ստացել։ Եղանակը 4, արև, հիմա կտեսնեք, սա այլ հասցե է, որ հասցեներ, որ փողոցներ, երրորդ փողոց, երրորդ տուն, հեսա, նայ, այստեղ արդեն հեսա ջուրը, հեսի չհաշված հեսա, տեսեք, պատերի միջակայքն է, նայ, ինչ աղակալել է, ու այս ջուրը բարձանում է պատերով դեպի բնակարան, բնակարանից պատերն էլ է խոնավ։ Կարան տանեմ ու պատերն է կարես, տեսնես ոնց է թափում, հես լես, եսի էսկիզմ է այսքան։ Միակե, իսկ ընդեղ ներսում ամբողջը ջուր է, տեսնես։ Արի։ Ես է մի ատեղ եմ սույք ես իտուս, ես 20 որ առաջվան ներկած է։ Ինդիլ է հազիվ է ծասկմ էլ է արդը, սաղ տագն է մեր, հազա ջրագից է, նոր քաշա ջրագից է։ Այդ ջուրն էլ կոպանն է, պասորեն գրունտա ջուրն է։ Գրունտա ջուրն է եսի։ Ես կարող եմ յորել մենք խմենք։ Կարող է չէ, հիմա խմեն ես դու ինչ գիտես դու։ Բանը հիմա որ կա, այս մագիստրալը որ կա ջրի, այս վինտիլը, այսի խմելու ջուրը կա։ Խմելու ջուրն է, ու թազաց չած, ոչ թե հիմնը։ Այսինքն ես այն նույն ջուրն է, ինչ-որ բնակարանների տակ ալեցված։ Հա, նույն ջուրն է, այս նույն ջուրն է, որ հիմա նկարեցիք։ Իսկ ստե ոռոքման բանը, ոնց ագրել։ Ոռոքում չի, սա խմելու ջուրի է։
Եվ այսպես վերոնշյալ խնդիրները եւ մասնավորապես ուտակված ջրի խնդիրը անհապաղ եւ հրատապ հուսման կարիք ունեն, այնպես որ քաղաքային իշխանություններ, պատկան մարմիններ այստեղ պարտադիր այս մարդկանց չանտեսեք ու իրանց այս հարցերը, այս խնդիրները պարտադիր լուծեք։ Առայժմ այսքանը։